Ցուցահանական խորհրդի եւ անձամբ իմ անունից սրտաշ շնորհավորում եմ Ճարտարապետության եւ Շինարարության Հայաստանի ազգային համալսարանի ողջ անձնակազմին, պրոֆեսոր դասախոսական կազմին, շրջանավարտներին եւ իմ շատ սիրելի ուսանողներին մեր համալսարանի 95-րդ տարեդարձի կապակցությամբ։ Ավելի քան 9 տասնամյակ մեր գուհը անցել է փառավոր ճանապարհ, դառնալով մեր երկրի եւ տարածաշրջանի խոշորագույն գիտական ներուժ ներկայացնող հավասարներից մեկը։ Այս հոբելյանի ետևում հարուստ տարեդարձություն է իրենց գործին նվիրված գիտնականների եւ մարզավարների մի քանի սերուն։ Իմ խորին շնորհակալություն եմ հայտնում այն մարդկանց, ովքեր մեր գուհի մեկդարյա պատմության մեջ ունեցել են կայուն եւ մնային ներդրումը, ույս զարգացման եւ կայացման գործում։ Կրկին շնորհավորում եմ քեզ իմ համալսարանին։ Հպարտ եմ, որ սովորում եմ մի բուհում, ով այս պահին Հայաստանի Հանրապետությունում միակ եվրոպական հավատարմագին ստացած գուհն է։ Տոնը շնորհավոր իմ երիտասարդ օրերի տարեցին։ Thank you.